28 հոկտեմբերի 2025-ին Pan Armenia հեռուստաընկերության էկրաններին կներկայացվի Ջրիշի Ենթենեպի սերիալի յոթերորդ սերիան։ Ամեն հաջորդ թողարկումով սերիալը բացահայտում է մարդկային հարաբերությունների նոր կողմերը։ Անդրադառնում է սերը, դավաճանությունը, կյանքի իմաստի որոնումը, սյուժեն շարունակում է հետել հերոսների ճակատագրերին, որոնց կյանքերը խառնվում են բարդ իրավիճակների շղթայում։ Առաջին վեց սերիաներում մենք ծանոթացանք գլխավոր հերոսներին, նրանց ներքին հակասություններին, հարաբերություններին, յուրաքանչյուր թողարկում նոր շրջադարձեր է բերում սյուժեում, ստիպելով դիտողներին հերոսների ճակատագրերի համար։ Սերիալը խելամիտորեն համադրում է դրաման կատակերգությունը, ստեղծելով յուրահատուկ մթնոլորտ, որտեղ հեշտ է ներգրավվել։ Յոթերորդ սերիան խոստանում է լինել հատկապես հագեցած, նոր բացահայտումներ, անսպասելի զարգացումներ, խորը էմոցիոնալ պահեր, հերոսները կդիմակայեն նոր մարտահրավերների, որոնք կստուգեն նրանց տոկունությունը, հետաքրքիր կլինի դիտել, թե ինչպես նրանք կհաղթահարեն ճակատագրի պատրաստած դժվարությունները։ Մի բաց թողեք Ջրիշի Ենթենեպի սերիալի յոթերորդ սերիայի պրեմիերան, 28 հոկտեմբերի 2025-ին Pan Armenia-ում հետեք պաշտոնական հարթակներին, բոլոր նորություններին, թրեյլերներին իրազեկ լինելու համար, միացեք դիտմանը, ներգրավվեք Ջրիշի Ենթենեպի աշխարհում, որը ստիպում է խորհել կարևոր բաների մասին։